Սեպտեմբերի 2-ին Արցախի անկախության 30-րդ տարեդարձն էր։ Հայաստանի խորհրդարանի նախագահը Ստեփանակերտում չէր, զվարճանում էր հունական մի լողափում, ըստ համացանցում լայնորեն տարածված այս տեսանյութի։ Օմբուդսմենը զեկույց էր հրապարակել, որում նկարագրում էր հայ գերիների խոշտանգումները Բաքվի բանտերում։ Հաճախ ծեծը խոշտանգումը եղել է հենց վերքի վրա մատը դնելով, խփելով։ Այդ նկարագրության բարձրաձայնումից հետո խորհրդարանում Ալեն Սիմոնյանը հայտարարեց, թե չի հասկանում հնարած տեսարանների իմաստը։ Հնարած տեսարանները մեկ շաբաթից 44 օրյա պատերազմի առաջին տարելիցն են։ Մենք դեռ չգիտենք, թե քանի զոհ ենք տվել այդ պատերազմում, քանի մարդ է գերեվարվել։ Մեկ շաբաթից 44 օրյա պատերազմի առաջին տարելիցն է։ Վաղը չէ մյուս օրը Հանրապետության հրապարակում կազմակերպվելու է գունագեղ տոնակատարություն։ Վաղը չէ մյուս օրն է Հայաստանի Սովետական Միությունից անկախանալու 30-րդ տարեդարձը։ Դեռ չհստակեցված մեր պետական սահմանները գծվում են ըստ սովետական քարտեզների։ Գորիս կապանի 21 կիլոմետրանոց հատվածը Ադրբեջան է եւ վերջ, Ալիևից բարձր ու վստահ հայտարարում է Հայաստանի իշխանական էլիտան։ Սահմանազատման բանակցությունները դեռ չսկսած, Գորիս կապան ճանապարհը վերահսկում է Թշնամին։ Մեկ շաբաթից ավելի է մաքսային, թե ոստիկանական կետ է դրել, փող է պահանջում Իրանից Հայաստան բեռներ եւ ուղևորներ բերող վարորդներից, երկուսին ձերբակալել է։ Հայաստանը Հայաստանից կտրում է Բաքուն, մեր երկրի տարածքում իրանա-ադրբեջանական սուր կոնֆլիկտ է հասունանում, միջամտում են ռուս խաղաղապահները։ Բերմուդյան երանգյունու մեջ մնացած Հայաստանի փոխվարչապետը մի նախադասությամբ է արտահայտում իր թիմի հիմնական ասելիքը. «Ես չեմ կարծում, թե մենք ընտրություն ենք ունեցել. Ադրբեջանի տարածքում գործող ոստիկանական կետը Ադրբեջանի անելիքն է»։ Սա ուղիղ մեջբերում էր հայտարարությունից, որից ժամեր հետո ադրբեջանցիները Գորիս կապան ճանապարհին կանգնեցրին Արցախի ֆուտբոլի պատանիների թիմի միկրոավտոբուսը, իջեցրին երեխաներին ու նրանց աչքի առաջ դանակով մաքրեցին Արցախի դրոշը։ Այս շաբաթ 3 կիլոմետրի էր հասնում Իրանից եկած բեռնատարների խցանումը Սյունիքի կենսական ճանապարհին։ Վարորդները փող չունեն ադրբեջանական մաքսակետում վճարելու։ Այլընտրանքային կապան աղվանի ճանապարհը գրունտային է ու չափազանց նեղ։ Տոննաներով բեռ բերող մեքենայի ճանապարհին ընկած փոքր քարն անգամ կարող է վթարի պատճառ դառնալ։ Հայաստանի կառավարության մտքին էլ չկա ադրբեջանցու չար շունչը մեր երկրից հալածել։ Փոխարենը իրանցի վարորդներին հորդորում են սպասել, մինչև կկառուցվի այլընտրանքային մի նոր, ավելի լայն ուղի՝ Տաթև Լծենը։ Այս ճանապարհը նոր են հարթում, մինչև տարեվերջ հազիվ գրունտային կդառնա։ Ասֆալտապատ ճամփա ունենալու մասին խոսել հնարավոր կլինի միայն եկող տարի, և դա Հայաստանում, ուր Թշնամին ամենամիս ավելի խորն է մխրճվում, մինչև տարեվերջ դեռ 3 ամսից ավելի կա։ Իրանցի վարորդները արդեն հայտարարում են, որ եթե այսպես շարունակվի, իրենք պարզապես Հայաստան չեն գա։ Թե ինչ տնտեսական հետևանքներ կունենա դա, պատմելու են գրոպեներ անց, մինչև դա Գորիսից կապան հասնելու համար հայերիս ինչ-որ հին հայկական ոգի է պետք, որ անցնենք մինչև ատամները զինված, զրահաբաճկոններ ու սև դիմակներ հագած ադրբեջանցիների ու նրանց մաքսակետի մոտ շարած տասնյակ տեսախցիկների կողքով։ Իմ գործընկերներ Աննա Հովանիսյանն ու Աշոտ Մնոյանն են շաբաթավերջին գնացել Սյունիք։ Ընկեր Փաշինյան, խնդրում եմ ձեզ, մեր մասին մտածեք, մեր ես ճանապարհ, ես ինչ է նրա, կես է նրա, կեսը պատա, կեսն էլ ժողովրդը զորով գնում գալիս են։ Ընկեր Փաշինյան, խնդրում եմ քեզ, շատ եմ, բոլորս քեզ սիրում ենք Սյունիքի մարզի, բոլոր բնակիչները։ Լրիններ քեզ հովանավոր են, սիրում են, գլխանդ վերևը կանգնացեք։ Սիրառատ ողջույններ Սյունիքից, որոտանցի կինը սիրում է վարչապետին, խոնարհվում նրա առաջ, միայն թե իր ցանկապատից դուրս ծնկները վախից ծալվում են, չգիտի ինչու է այդպես։ Հիմա էլ ինքան պոստերը շատացրալ է, բայց ինչի համար ատեն։ Սինված դիմակավոր ադրբեջանցների պոստերը այս կնոջ տան ճանապարհին են։ Օգոստոսի սկզբին Թշնամին 70 ժամ բլոկադայի մեջ էր պահել գյուղը, բայց որոտանցիկին չի դադարում զարմանալ, ինչպես ստացվեց, որ ադրբեջանցները նորից ակլորացան
Ու հիմա էլ գյուղի ճանապարհին ոստիկանական մաքսային անցակետ դրեցին։ Իր տանջամփին ադրբեջանցի համազգեստավորներին տեսնելիս կոտրվում է սիրտը, բայց ապագայի հանդեպ հավատն անկոտրում է։ Դե ամեն օր ախով ախով գնում գալիս ենք։ Այդպես։ Սա ի՞նչ է դառնալու բա։ Կորիս կապան ճանապարհի 4 կիլոմետրանոց հատվածը, որ որոտան է տանում, ադրբեջանցների հսկողության տակ է։ Այստեղ է թշնամին ուրբաթ կանգնեցրել Արցախի ֆուտբոլի պատանիների թիմի ավտոբուսը։ Դրա վրա փակցված Արցախի դրոշը դանակով մաքրել երեխաների աչքի առաջ։ Մեր հայնը թոփինից է ստեկղնս, որ իմ մեր տղեկը ասեն, մեր միլիցեքը, ասեն վախեք, մեր ասկցեք, քյացեք, թորքն անջախնմա, գել, գել, հիչ գել, թորքում ապը մեր սահմանը մեր գել ասի ինձ, իմ սահմանումս։ Մեկ տարի չկա, որ Լեռնիկ տատի ընտանիքը 9 թորան հետ այս մեքենայով գաղթել է Զանգերանից։ Ղեկավարությունից տուն ու տեղ չի ուզում, իրեն մի խոստում է պետք, որ ապահով կլինի որոտանը։ Ղեկավարները կյան կաղնեն, ասեն աժողորդիկ չվախեք, թորքին կողքին կաղն ասեք չվախեք։ Դո հա, դո են հիշիկ եմ են ղեկավարությունները թոքյան դեղ կաղնեն, են թորքին կողքին խոսան, կամ էր գորկյան իմ տանը սապրին, կամ իմ գարաժմը սապրին։ Իրի գուն ես վախում եմ թեսիս, թե գարաժմը գործարը տուրնը պակում եմ կյունիմ տոնը, վախից, կարվա թորքին, միլիսը կյաստեղ ավասկենայիս։ Պատմում են, որ ադրբեջանական ամենագնացը մի գիշեր փորձել է գյուղ մտնել, մեքենան ռուս սահմանապահներն են կանգնեցրել։ Նամուսի գերի ապրում ենք, մասեք սկա մի գիշերում ասեք, բյուրն են սահմանապակեն, ճնապան պակեն, լրիվ նիտարան արդեն թորքերը նիտարան ստեղեր։ Հուա ասում, որ չի ներ ու տեսպեն, մի ղեկավար ասում, որ չի ներ ու տեսպեն, չեն ասում, այդպիսի տեն չեն ասում, որ ասում, արխային կացեք աժողովորդ, ոչ մի պեն չի, արխային ապրեցեք, որ ոտանում։ Երկու զենք կար արգրավեցին, ինչ կա, անզեն ժողովորդ, ձայնազորկ ժողովորդ։ Անճարությունից ու նաև դատար գրպաններից են բողոքում որոտանի շուրջ խցանված իրանական բեռնատարների վարորդները։ Իրան Հայաստան ճանապարհին են սպիտակել Բաշիր Փաշայանի մազերը։ Տարիներ շարունակ միայն մեղրիում է մաքսատուրք տվել, բեռը մտցրել Հայաստան։ Վերջին անգամ որոտանի մոտ ադրբեջանցները անսպասելի կտրել են ճանապարհը, ասել «Բարի գալուստ Ադրբեջան» ու $260 ճանապարհի հարկուզել։ Հիմա ասում եմ, փողցուներ պիտի մնաց, հիմա սաղավտուներ մնացին են ենդեղ։ Ապրելու երեք հորվա փող ունեին իրանցի վարորդները, ով չի տվել ադրբեջանի ճանապարի փողը պարտք է մնացել։ Բաշիր Փաշայանը տվել է ու սոված մնացել։ Ոչ մի բան չկա, ստեղ մուկ էլ չի ֆռում, 5 օր կանգնած եմ, բեռը դատարկելու փող չկա, եթե սեն շարունակվի էլ չեմ գա, ինձնից թող ձերք քաշեն։ Ադրբեջանական հարկումից խուսափել կարող են իրանցի վարորդները, եթե ռիսկի դիմեն, անցնեն Տաթևի ճանապարով։ 16 մետրանոց բեռնատարը Տաթև աղվանի ոլորապտույտ ճանապարհը միշտ չէ, որ հաղթահարում է։ Նեղլիկ ոլորանները այս երկարության մեքենաների համար հաճախ երթևեկելի չեն։ Մեկ պրեցեպների համար դե դժվարանցանել է տաք ջրի սպուսկը, պավորոտները կտրուկ պավորոտները։ Տաթևի գրունտային ճանապարհին հիմա ասֆալտ են գցում, եթե թշնամու խելքին փչի նորից փակել Գորիս կապանը, առնվազն 10 գյուղի բնակիչներ այստեղով պետք է գնան գան։ Որոտանը կապանին կապվում է նաև Խոտ գյուղի մի արահետով, որը առաջին ձյան հետ փակվում է։ Գյուղը արտաքին աշխարհի հետ կապող ամենահուսալի ճամփան իբր ադրբեջանով անցնող մայրուղին է։ Պատեղով ո՞նց եք հիմա անցնում։ Սովորական։ Սովորական, մեքենայով գնում են կամ գազելով գնում են, կանգնացնում են, պասպորտ տակում են, ստուգում են, բաց թողում։ Ձեր են ստուգում։ Հա, բայց ինչ են անում։ Բայց մեր չէ, թուրքը չէ։ Մեր հայ պոստավոյները։ Թուրքը, պոստավոյը, պարսիկ շոֆերը, այս ամենից դուրս որոտանը սովորական առօրյայով ապրող գյուղ է։ Միայն թե երեխաներին բակից հեռու խաղալ չեն թողնում, զակատի սեզոնն էլ չի լցվում գյուղի կանանց երանդուն խոսքուզրիցով, անհանգիստ մտքերը սիրտ են այրում։ Թուրքը գյալ-վաղուտերին հալապդրաստում է։ Կյանքը որոտանում Հայաստանի ազգային անվտանգության ծառայության հսկողության տակ է։ Եթե սեն շարունակվեց, երևի թելական չսպասվում, տեսնակելի միլուս կպեցվի հալբետ։ Երբ օջախներում կրակը վառվում է գյուղում, քիչ-քիչ մարում է որոտանից դուրս բախտը փորձելու մարդկանց ցանկությունը։ Ա,
Արեգը մտնում է բանջարեղենի քրքրված արկղի մեջ, ասում է, սա իմ տունն է։ Աննա Հովանիսյան, Աշոտ Մնոյան, Անի Ղանդիլյան, Հայլուր, Գիրակի։